Alik Media-ի հարթակում Ալիքի վրա հաղորդումն է, ես Տիգրան Գրիգորյանն եմ։ Այսօր իմ հյուրն է Փարիզում լույս տեսնող նոր հառաջ, հա, Պարբերականի գլխավոր խմբագիր Պարոն Ժիրայ Չոլակյանը։ Շատ ուրախ եմ ձեզ հյուրն կարել Հայաստանում։ Այսօր մեր թեմաները կլինեն բազմազան, եւ քանի որ դուք զբաղվում եք այսպես տարբեր ոլորտներով մշակույթի, ես կուզենայի սկսել նախ եւ առաջ նոր հառաջից եւ հատկանշել դրա գործունեությունը եւ կարեւորությունը անդրադառնալ։ Ուրախ կլինեմ լսել ձեզ։ Նոր հարաճ հիմնադրված է 2009-ին, երբ որ հարաճ օրաթերթը փակվեցավ, իսկ հարաճ օրաթերթը արդեն երկար պատմություն ունի և ֆրանսահայ քաղաքի պատմության մեջ և ընդհանրապես սփյուռքի քաղաքի պատմության մեջ կարևոր ներդրում ունեցած թերթեր են մեկ, օրաթերթերը։ Այո, սփյուռքի համար ամենակարևոր։ Այո, կարևոր վերնակիրները ներ հայրենիք օրաթերթի և ամսաթերթի հետ միասին։ Որոշ բանի Փարիզի մեջ մտավորական թասմը կար, որ հավաքված էր և ասենք անոնց համար կարևոր հարթակ մներ, որ թեև ստեղծողը և թերթը հայ ժողովրդական թաշնակցության կբատկաները սկիզբի շրջանին և անոր ասենք թերթումով է, որ վերահրադարակված է, որովհետև ինքը նախապատմություն ունի Օսմանյան գայսության մեջ և ռուսական գայսության մեջ, Թիֆլիս հրադարակված է, հետո Գարին, Էրզում հրադարակված է, հետո դեղափոխված է Բաքու, և հետո Հանրապետության շրջանի, առաջին Հանրապետության շրջանին եղած է նաև պաշտոնաթերթը Ղարավարության։ Որպես կարևոր մամուլի օրգան։ Այո, և ուրեմն հետագային 1925-ին Փարիզի մեջ տեղի ունենար հայ ժողովրդական թաշնակցության 4-րդ համակումարը և այն ադեն է, որ որոշվի, որ թերթը վերարձարձեն, և այդ պաշտոնը կհանձնվի Շավարժ Միսակյանին, իսկ Շավարժ Միսակյանը փոխանակեմ հայ գուսակցության պաշտոնաթերթ դարձնելու, կդարձնի անկախ թերթը, և այդտեղ բավական փախումներ դեր ունենան գուսակցության հետ, գուսակցությունը գուզեր, որ պաշտոնաթերթ դառնա, բայց ինքը գուզեր, որ պետք է ասիգա ֆրանսայության բանը թերթը հանդիսանա, ուրեմն անկախ թերթը, և որ… Ավելի հանրային շեշտադրումներով։ Այո, և մտավորականությունը, մտավորականության հոդվածները, կրությունները, կրախոսականները ընդունող, որոնք նաև երբեմն կհագասեին գուսակցության ուղեկիցին և այն։ Բայց ամենի կարևոր երևույթները մեկ այն էր, որ Ֆրանսան, քանի որ շատ զարգացած երկիր էր վերջին աշխարհում մշակույթապես և լեզվապես, ունի նաև շատ խիստ քաղաքականություն մշակույթային գետնի վրա, մանավանդ այն ժամանակ օդար թերթերու մամուլի ներկայությունը շատ աննշան եղած է, ուրեմն բնավ հայկական դպրոցներ չեն զարգացած Ֆրանսայի մեջ, ակումբները եղած են ցեղոմը սահմանապակ, հա, ուրեմն հայերեն լեզվի տարածման աշխատանքը հիմնականի մեջ դարած է թերթը, սերունդներ հայերեն սորվերեն թերթ ընթերցելով, և Շավարժ Միսակյան ինքը քաչալերած է երիտասարդները, որ արտահայտվին, և ինքը խմբագրած է, սրբագրած է իրենց աշխատանքները, քաչալերած է, որ մասնակցին համայնքային կյանքին և զանազան զեկույցներ դան եղած հանրային հանդիպումներ են, իրադարձություններ են, այո։ Եվ այդպեսով ուրեմն մինչև իր մահը 1957 և անգետ իր թուստրն է, որ ավելի ստանցնեց հանց թերթի խմբագրությունը, Արփիկ Միսակյանը, որ խմբագիրը հանդիսացավ մինչև 2009-ը, երբ որ փակեց, ուրեմն նոր հառաճը փոխարինեց հառաճը նոր հառաճով։ Նոր հառաճով։ Շատ լավ։ Ընդհանրապես Ֆրանսիայում հայերի ներգրավվածությունը մշակութային առումով բավական բազմազան է և տարբեր ոլորտներում կա այդ ներգրավվածությունը իհարկե։ Այսօր հայտնի անուններ կան անշուշտ, ինչպես Մարկ Մշանյան, Պլտյան, չգիտեմ, բազմաթիվն են, դարասկզբին թեև Արշակ Չոպանյան և նրա ընկերախումը, որոնք հսկայական ներդրում ունեցան իհարկե հայալեզու մամուլի զարգացման բնագավառում, և ես կուզենայի բնականաբար հիշել Անին,
որը ամենակարևոր, ահա, Անահիտը ներողություն։ Անահիտը։ Անահիտը, Անի սալոնն էր, որտեղ ցուցադրություններ էին տեղի ունենում, ներողություն։ Անահիտը, որը հսկայական ներդրում ունեցավ եւ հայալեզու տարածման գործընթացում։ Այսօր նոր հարաճը իր առաջ ինչ ուղենիշներ ունի։ Պետք է նաեւ հիշել, որ ֆրանսայի պատմության մեջ զանազան հանդեսներ, քրական հանդեսներ լույս տեսած են, ոչ ամենակարևորները մեկը մենքն է, որում մեջ Վասկեն Շուշանյան, Նարթունի, Սամվելյան, 30-ական, 40-ականների ամենակարևոր դեմքեր, այո, հետո ուրիշ կարևոր այդպիսի դեմքեր կային, որոնք Որպունի, հա, այդամբոշ մնավորայան խավը գար, որ մասնակցած է այդ շարժումին, հա, որ նաև ձևով քաղաքական շեշտադրում ալուներ երիտասարդացնելու եւ ավելի աշմեական նյութեր բանելու, արձարձելու, հատկապես ամենե, ասենք, ցնցիչ բաներեն, Վեբերեն մեկը նահանջարանց երկի Թերթոն վեպի տարբերակով էր տպագրվում։ Բայց հետո իբր վեբալ, որ կայտագրիչ բաներ ուներ, բաժիններ ուներ, ուրեմն այդ ամբողջը կարևոր է, որովհետև Անահիտը ավելի դասական քրագանության, Ջոբանյանը ինքը այդ Բոլիսեն Ֆրանսա հաստատված մտավորական էր, ուրեմն ավելի դասական գործեր հրադարակ էր, ավելի ավանդական հայացք, ավանդական հայացքներ ուներ, ուրեմն այդ, բայց Ադոր Գողկին գային երիտասարդ բաներ, քրողներ, որոնք ավելի իրենք իրենց կուզեին արդարադել և կուզեին նորոգել հանրային կյանքը, հայկական մտածողությունը, հա։ Հարաճը այդ իմաստով շատ կարևոր թերակադարություն ունեցած է, որ 1970-ին ետք հնարամարալ ստեղծած է հարաճ միտ և արվեստ հավելվածը, ուր նաև մտավորականության համար կարևոր բան էր, հանդես մներ անիկա, որ ամիս անգամը կդպվեր, բայց նաև կարևոր այդտեղն է, որ ձեր նշած անունները այդտեղ գարդահայտվեին և նաև թատրոնի և սինեմայի համար բավականին բազմաթիվ հոդվածներ կան, Նարբի Հովհաննեսյանեն, Թոլելյան և այն և այն, մտավորական 10 այդտեղ գարդահայտվեր։ Իսկ եթե նոր հարաճի կանք, նոր հարաճը ծևում հարաճի փագումը դեղմը շատ մեծ բաց պիտի ստեղծեր, հատկապես լեզվի գենսունակության առումով, հայերենի գենսունակության առումով, և անհրաժեշտ էր ձևով շարունակելու, հա, թեև պայմանները շատ սուղ էին, դժվար պայմաններ ուտակ էր, որովհետև ճիշտ հարաճ փակվեցավ, պարզապես պետք է ասել, ինքը հայադար մամուլ էր, որ դակավին ամենահին դպագրական մեթոդներով հրադարակվեր, լինոտիպով, գաղապարները կհալեցնես և տողաշարությունը գնես և այն և այն։ 2009-ին, 1930-ական թվականներու բաներ, տեխնոլոգիաները օգտագործվել էր, հա, ուրեմն երբ որ նոր հարաճ եկավ, պետք էր այդ ամբողջ համակարգը փոխել, ընդունիլ համագարկիչը, համացանցը և նոր հիմքերի վրա դնել, այդ ամբողջը, այո, գաղապարները նոր ստեղծել, նոր ընդազողություն, նոր գապ հաստատել բոլոր թղթակիցներուն հետ, որովհետև այդպես փոխանցում, հանգիստ փոխանցում չեղավ, որ ասենք Արփիկ Միսակյան ուզեր փոխանցել, որովհետև Արփիկ Միսակյան հուսահատ էր ասելով, որ անգարելի է այլևս հայ մամուլ օրաթերթ հրադարակել Ֆրանսայի մեջ, Եվրոպայի մեջ, որտեղ ընթերցողները քիչնային, հայերեն ընթերցողները քիչնային, ուրեմն նոր հարաճի առջև գային բազմաթիվ այսպիսի մարդահրավերներ, հա, նախևառաջ տեխնոլոգիկ տեսակեն, երկրորդ նաև լեզվական տեսակեն, ճիշտ է, որ ընթերցողներուն քանակը հայերեն գիտող, արևմտահայերեն գիտող, որ նաև արևմտահայ մամուլ է ինքը, հա, ետալով նվազելու վրա է, ուրեմն պետք էր նաև Գողկին ֆրանսերեն հավելվածը բանել, ստեղծել, հետո համացանցի դրությունը ստեղծել, այսինքն գայքեչմը ստեղծել, ընկերային ցանցերը, ցանցերու վրա ներգայություն ապահովել, այս ամբողջը հսկայական տրամակլուխի բան չէ, թիմացը առանց եկամուտի ապահովություն ունենալու, ուրեմն բավական, ասենք, բարդ պրոցես, շատ բարդ պրոցես է այս ամբողջը, Ադոր համար հիմա էլ միշտ, ասենք, միշտ ընդակնաբի մեջ ենք, հա, քիչ մը
կարելի է ոչ կան ուզում էր պաղտալել Հայաստանյան լրատվա միջոցներու ունեց բան գարողություններու նիման վրա։ Եվ դեսնենք, որ Հայաստանի մեջ երկու տեսակ լրատվա միջոց կա, բնականաբար, անոնք, որոնք օլիգարխները կապված են և խնդիր չունին միտական տեսակի օժանդակություն կստանան, իսկ կան ուրիշներ, որոնք բնականաբար ոչ գտնան ծանոցում է կովաստե բան ստանալ, եկամուտ ստանալ, ուրեմն գաբավինին օդար աղբյուրներու վրա, որպեսի եւ այդտեղ նաեւ քաղաքական հակին պարտություններ կսկսին գծակին։ Ընդհանրապես հայկական լրատվատաշտը այսօր միջազգային լրատվատաշտը նախված է ծանոցումները, կովաստները, եւ պետք է ասել, որ հայկական լրատվատաշտը այնքան հարուստ ծանոցողական եւ կովաստային աղբյուրներ չունի, ասել է, որ միշտ գաղյալ է օժանդակությունները, նպաստները։ Այսինքն կարելի է ենթադրել, որ անկախ մամուլի գոյությունը մեծ հաշվով այսօր վտանգի տակ է։ Այդպես կարելի է ասել, այո։ Այսինքն բնականաբար բիլիսենք, որ բոլոր այն հաստատությունները, որոնք օժանդակեն առանց բարդացրելու հատուկ ուղեկիցը, խմբագրական ուղեկիցը, անոնք կարելի է անկախ դասել, բայց որքանով չեն բարդացրել կամ կթելատրեն կամ կհուսան, գիտեք, աստիճաններ կան այդպես, հա։ Բայց նաև անկախությունը շատ, ասենք, հարաբերական բան մնե, հասկացողություն մնե նաև, հա։ Այո։ Որտև խմպակրի ներքին անկախություն են Գախումունյանի, այն իր ինքնութեն են, հա։ Որքանով գենթարգվիս, հա, եւ որքանով գտնաս թունքեզի բարդացրել, շրջանցել, համոզել, հա, որ այս է ճիշտ ուղեկիցը։ Սրանք իհարկե շատ կարևոր հարցեր են, եւ երկրորդ կարևորությունը եւ բոլորիս մտահոգող, իմիջիայլոց թե Հայաստանում ապրող եւ թե Սփյուռքում ապրող բոլոր հայերիս, լեզվի պրոբլեմը ամենակարևոր խնդիրը։ Դասական արևմտահայերենը որպես այդպիսին անհասկանալի այլևս Սփյուռքում ապրող հանրության մեծ մասին, որոնք ցեղասպանուց հետո գաղթած ժողովրդի 3-րդ, 4-րդ, 5-րդ սերունդն են, եւ միևնույն ժամանակ օրորի աճող եւ նորացող Սփյուռքը, որը արևմտահայերին չի տիրապետում, բայց տիրապետումը աղավաղված արևելահայերենի, այսինքն ըստ էության դասական լեզվի չգոյությունը ստեղծում է լեզվական մի պես իրավիճակ, որտեղ քաոս է, եթե կարելի այդպես ասել։ Նոր առաջ այս առումով արդյոք այն հարթակն է, այն միջավայրն է, որտեղ ձևավորվում կամ եփվում է բոլորին հասկանալի հայոց լեզու Սփյուռքի համար։ Ամենակարևորը նոր առաջ կշարունակի առաջի ավանդությունը, այսինքն դասական արևմտահայերենը։ Դասականը եւ արևմտահայերենը դիտական լեզուն է, բայց ամենակարևորը ոչ մի կանեն խտրականություն չի, եթե ոչ մի հեղինակ կամ քրող լրագրող իր հոտվածը ներկայացնի արևելահայերենով, արևելահայերենով բնականաբար կդպվի, կհրադարակվի, բայց դասական ուղղությամբ ներկայացվի այդ մեկը, հա։ Ուրեմն այդ առումով իր ընթերցողները բարեբախտաբար նոր հարաճի անկախությունը ձևովում է, թերևս այն միակ հազվակյուտ լրատվամիջոցներն են, որոնք գսեպվին դագավին անկախ, որտեղ իր եկամուտներու սկսնական շրջանի 70%-ը, իր դարեգան ծախսի 70%-ը գուկար իր ընթերցողներն, այսինքն բաժանորդականությունից, այո։ Եվ այդ դա շատ մեծ անկախություն կուտա բոլոր մարզերու մեջ կարենալ ազատորեն արդահայտվելու, որտեղ ոչ մեկ բուսակցական կամ ասենք հաստատութենական բարդատրանքի չեն ենթարկվի այդ առումով, և ընթերցողներն իրենք են, որ կբահանչեն այդ ազատությունը, և կբաժանորդակրվին այդ ազատության համար նաև, որ կարելի անկախորեն արձարձել բազմաթիվ նյութեր, հասարակական կյանքը հուզող, ըլա եկեղեցին, ըլա ուսակցությունները, ըլա հանրային կյանքը, ըլա Հայաստանի քաղաքականությունը, այդ բոլորը նյութեր են, որոնք ազատորեն կարելի է։ Այսօր այդ 70-ը իջած է 50-ին ավելի քիչ, ասենք 45 աստիճանի, 45%-ի, հա։ Ուրեմն դեսնեք, որ անկախությունը երթալով նաև նվազելու ընթացքի մեջ, որովհետև մենք գալ գախյալ ենք նվիրադուները,
մեքենասները եւ այն եւ այն եւ պետք է ես կայական աշխատանք տանինք որպեսզի գարնանք մեր դարեկան բյուջեն փակել։ Հիմա լեզվի առումով այդ նվազումը բյուջեի նաեւ ընթերցողներու նվազումի հետևանքն է, հա։ Մեր ընթերցողները ընդհանրապես շատ քիչ արևելահայ ընթերցող ունենք, հա, հիմնականի մեջ արևմտահայ ընթերցող են։ Իրականության մեջ ընթերցողները շատ են, բայց վճարող բաժանորդները քիչ են, որտեվ շատ երկան, որոնք հիմա քանի որ ցածպես համացանցը գա, ընկերային ցանցերը գան, եւ թերթը դարածվի շատ հանգիստ, եւ գիտենք, որ լայն տարածում ունի ինքը, որտեղ մեկը որ կստանա, անիգալ կփոխանցի մյուսին եւ այն եւ այն, եւ հիմա համացանցի միջոցով շատ շուտ կդարածվի նաեւ լուրերը, եւ բազմաթիվ դեղերի արձական կստանանք, որ գիտենք, որ անոնք բաժանորդ չեն, բայց իրենք միշտ հետևին, ամենօրյա թրությամբ հետևին։ Ուրեմն խորքի մեջ դեղայնացած մամուլ է, բայց նաև համասփյուռքյան բան ունի, նշանակություն ունի ինքը, հա, այդ երևույթը կարևոր է։ Նաև Հայաստանի մեջ գարկմը խմպակրականներ, ասենք գարկմը թիրքորոշումներ կարևոր են, հատկապես սկսնական շրջանին, ասեմ Հայաստանի անկախության շրջանին, առաջին շրջանին, հարաճ նաև այդ կարևոր դերը կատարած էր, որտեվ միակ դերն էր, որ գողմ էր Հայաստանի անկախության, որտեվ գուսակցական մամուլը ինքը թեմ էր Հայաստանի անկախության, այսինքն ավելի գուզեին սովետական գարկերու նույնիսկ տաշակցական մամուլը, հա, տաշակցական թիրքորոշում աներ, որ միանգամեն գայլ չի անկախանալ, պետք էր սովետական գարկերու ձիրեն մեջ մնալ եւ այն։ Ուրեմն մեր այս առումով լեզվական խնդիրը բնականաբար ընթերցողներու բագաստն է, բայց նաեւ բիրյուզեի, որ ինչ որ գսեք, քիչու փանել, դեռ անչադել, ասենք բիրյուզ պետք է անչադել միջին արևելքի հայությունը, որոնք գդիրաբերեն արևմտահայերենին, գդիրաբերեն լեզվին, եւ համայնքային շատ զորավոր կյանք ունին իրենք, որտեղ փոքր տարածքներ են։ Տերևս հիմա տկարացած, բայց այնուամենայնիվ։ Հա, այսօրվա դրությամբ ճիշտ է, որ տկարացեր են, փոքրացեր է, հատկապես Սուրյան, օրինակի համար, Հալեբը եւ այլն, որոնք կարևոր։ Բեյրութը, այո։ Բեյրութն ալ նույնպես, կամ Իրաքը, Եգիպտոսը, որոնք կարևոր բաներ էին, ասենք համայնքներ էին, հա, բայց հատկապես Լիբանանը համարվեր սփյուռքի մայրաքաղաքը, հա, իբր մշակույթի գետրոն, լեզվի գետրոն եւ այն։ Այսօր միակ հայալեզու համալսարանի բերումով նաեւ Հայկազյանը հաշվի առնելով, եւ նաեւ ինչու՞ չէ, բանը գար, ինչ էր Մեզիդանը գիլիգիո գատողությունը գա, Անտիլիասը գա, որոնք ունեին իրենց հրադարակչադունը, համալսարանները, հայագիտական ամբիոնները եւ այլն, նաեւ գիտական գործնեության բերից բա։ Այո, ուրեմն չնայած հետո Մխիթարյանները գային, որոնք նաև անգումի շրջան մաբրեցան, եւ հիմա գրեթե աննշան ներգայացում ունին քրագյան, լեզվական, գրթական բաներ հարցերում մեջ։ Ու նա ամբողջը ճիշտ է, որ բանն է, նվազեցնի է հայ ընթերցողի, հայ հայերեն գիտողի այդ զանգվածը, նվազեցնի։ Այսինքն լուրջ դակնապմն է, եւ անդոր առաջ կբնականաբար կարելի առնել միայն նոր դպրոցներ հիմնելով, նոր համայնքային կյանք, նոր օջախներ, որոնք հայերենի նոր օջախներ կհանձնեն, դպրոցներն են, որ միջին արևելքի մեջ հայությունը հայ բահած են, որտեղ այդ դերի քաղաքական միջավայրը գթուլադրեր, որ դպրոցները ստեղծվին։ Ֆրանսայի մեջ այդ մեկը չի գար, 1980-ականներին ետ կսկսավ այդպիսի շարժումը, հիմա ժամանակին 2 դպրոց կար, հիմա 8 դպրոց է արդեն, ասել է, որ այդպես բազմացման ընթացքում է, այո, առաջընթացումն է։ Ամերիկյան Միացյալ Նահանգներու մեջ արևմտյան ափը, Լոս Անջելեսի շրջանը 16, 17 կամ 20 դպրոց կա, ինչ որ ասենք ավելի աշխույժ է, եւ բայց չեմ կեր, որքանով Ֆրանսայի մեջ օրինակ շատ քիչ է 20-ը, որ 8 դպրոցը, որ գարենա վերանորոգել եւ նոր սերունդը, մոտ 800,000-ի հասնող հայկական համայնքը չեն գիրեր 800,000 գաթե, ոչ այն բարակայի մետքի հոնալ մի քանի ասենք 10-րդ խումբերու բաժնել, տասական ասենք սպիրկը, որ նախա անկախության շրջանի բանն է, սպիրկն է, որոնք հիմնականի մեջ արևմտահայ են եւ քիչ մը բարձրահայ սերունդ, որոնք անոնք, որոնք բոլոր ասենք երկրորդ
քաղտի արդյունքին Լիբանանեն Սուրիայեն կամ Բարսկաստանեն կացած քաղտած եւ Ֆրանսիա հաստատված անոնք հայախոս սերունդ մնեն որ դակավին անոնց երեխաները ուրեմն նոր սերունդը ավելի դժվար դիրաբեդող է հայերենին եւ անոնց հետ պետք է լրջորեն աշխատել հա որպեսզի գարենան հայերենը նաև իբր երկրորդ լեզու ընդունիլ որ եւ գարենան հանգիստ արդայդվիլ հիմա բավական աշխատանք կդարվի որ այդ ուղությամբ բայց դակավին ասենք արդյունքները շոշափելի չեն իսկ ներողություն հայաստանի կառավարությունը կամ ընդհանրապես նորաստեղծ բոլորովին նորաստեղծ սփյուռքի այս հա հանձնակատարի գրասենյակը այդ առումով ներգրավվածություն ունի չունի չէ Այսինքն ոչ սպիրկի նախարարությունը ցեվական ցևով գիտեք այսպես քարոշչական գետնի վրա ունին ասելով որ իրենք գոմ են գկաչալերեն եւ այլն եւ այլն բայց ոչ մի ցևով նյութական ներդում չի գա եւ ոչ մի ցևով ըմբռնողություն չի գա նաեւ որ ինչ է սպիրկի մեջ հայը լալ կամ հայերեն խոսիլ սպիրկի մեջ դիգա ամբողջ հոգեբանական մամնի խնդիրը մնա ինքնության պրոբլեմ Ինքնության բնականաբար ինքնության հարց է, բայց նաև հակին բադնեշներ կամ պետք է անցնել։ Ասելով որ բերական լեզումը գա, դիրող լեզումը գա, եւ ադոր գողքին պետք է բան է, սկոյա զլարցագի երկրորդ լեզումը, որ պետք է ընտանիքի մեջ ինքը արդեն խոսվի, բաբանվի, ծնողներ իրենք հանձնարուլ լան իրենց երեխային հետ խոսելու որտեղ լեզուն ամենօրյա գործածության համար կարևոր հաղորդակցության լեզու է ինքը եթե ամենօր չգործածես արդեն մոռացումի եւ անիմաստության անիմաստ կդառնա հա եւ երբ որ ֆրանսերենը գասին դիրող լեզուն գա այդ անգլերենը կամ ֆրանսերենը կամ արաբերենը եւ այլն արդեն բոլորը գիտեն այդ լեզուն ուրեմն ինչ պայմաններում է պետք է երկրորդի առաջությունը սկացվի եւ այդ լեզով գարնաս արդահայտվել։ Ուրեմն, երբ որ Հայաստանեն, ասեմ, լեզվապաններ, լեզվակետներ կամ քաղաքական մարդիկ այստեղ են ուսուցիչ կուզեն բարդատրել, բարդրաստել կամ այստեղ են մասնագետ, չէ, այստեղ հրադարակվող գիրքեր գրել, որոնք բարդրաստված են դեղացիներու համար, որոնց առաջին լեզուն է, մայրենի լեզուն է հայերենը, հա։ Ոնց գրգես երկրորդ լեզու գիտի ջա հա իրենց համար բան չի ասեմ իրենց համար ընկալելի չի այդ ամբողջ եզրույթները մեթոդաբանությունը հա պետք է նոր բաներ միջոցներ եւ թեևս փյուրքի համար ստեղծվող այդ դասագրքերը յուրաքանչյուրը պետք է համապատասխանի նաեւ իշխող կրթական մեթոդների ձևաբանությանը անշուշտ այդ ամբողջ հարցերը կան որոնք շատ կարեւոր խնդիրներ են հա եւ բարեփախտաբար այսօր ասեմ Գյուլբենկյան հիմնարկությունը ինքը այդ հարցերով մասնակիցած խումբեր ունի, որոնք այդ նյութերը գործարձեն եւ կփորձեն սպիրկի համար, սպիրկի հոգեբանության համար համապատասխան դասակիրքեր եւ մեթոդաբանություն զարգացնեն։ Շատ ուրախ եմ հրաշալի հարցազրույց էր։ Հուսում եմ դեռ առիթ կունենանք նորից հանդիպելու մեծ սիրով։ Իհարկե։ Շնորհակալություն։ Արիք մեդիայի հարթակում Արիքի վրա հաղորդումն էր։ Ես Տիգրան Գրիգորյանն եմ։ Մեր հյուրն էր նոր հառաջ օրաթերթի գլխավոր խմբագիր եւ տնօրեն Ժիրայր Չոլակյանը։ Շնորհակալություն։Thank you.